я славно, первый, третий, 20 лет на белом свете, по учению жил бездумно, но предельно. Իշխանությունները ցանկանում էին նրան աննկատ ու անաղմուկ թաղել, ընդ որում հեռավոր խուլ մի գերեզմանատանը, հուսալով վերջնականապես ազատվել նրա լեգենդից, բայց չհաջողվեց։ Ամեն տարի ծննդյան տարեդարձի օրը Վլադիմիր Վիսոցկու հիշատակի առջև խոնարհվում մոմեր են վառում հազարավոր մարդիկ։ Նրա երգերը շարունակում են սիրված մնալ եւ հնչել տարբեր բեմահարթակներից։ Какой не есть, а он родня. Сама намазана, прокурена, гляди, дождешься у меня. Արդեն 5 տարի է Երևանում Մոսկվայի տան դահլիճում հավաքվում են նրա երկրպագուները, ունկնդրում ծանոթ ու անծանոթ երգերը։ Երեկոն կրում էր Վիսոցկին եւ Հայաստանը խորագիրը։ Այն, որ Վիսոցկին բազմաթիվ հայ ընկերներ է ունեցել, գաղտնիք չէ, բայց այն, որ երգիչը մկրտվել է հայկական եկեղեցում, հավանաբար քչերին է հայտնի։ Հայաստանի ու հայերի հետ նրա ծանոթությունը խորթմոր Եվգենիա Լիխալատովա Մարտիրոսովայի շնորհիվ է կայացել։ Նրան մամա Ժենյա էր անվանում։ 1970 թվականին առաջին անգամ այցելելով Հայաստան, Վիսոցկին բաժակ է բարձրացնում ընկերների ու ծնողների համար։ Այս իմաստով ես երջանիկ եմ։ Հորս երկրորդ կինը ինձ համար երկրորդ մայր էր, հոգատար ու ազնվագույն մի կին։ Նա հայ էր, Բաքվի հայ։ Պատանեկության տարիներին Վիսոցկին մտերիմ է եղել ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սուրեն Քոչարյանի որդու, կինոգործիչ Լևոն Քոչարյանի հետ։ Նրա միջոցով են հետագայում Դնեպր 10 ստուդիայում կատարվել երիտասարդ Վիսոցկու ձայնագրությունները։ Քոչարյանը մեծ ազդեցություն է ունեցել երգչի վրա։ Նրա տանը հայտնի երգի մեծ կորետնի փողոցի վրա գտնվող բնակարանում է Վիսոցկին ծանոթացել Վասիլի Շուկշինի, Անդրեյ Տարկովսկու, Արթուր Մակարովի, Էդմոնդ Քյոսայանի հետ։ Կինոգործիչների հետ ծանոթությունն էլ Վիսոցկու համար հետագայում ճանապարհ է հարթել депի կինո։ Я скажу, что тот полжизни потерял, кто в большом каретном не бывал и еще бы ведь... Փարաջանովի եւ Վիսոցկու հանդիպումը Կիևում է կայացել, թատերական հյուրախաղերից մեկի ժամանակ։ Նրանք մտերիմ ընկերներ են դարձել։ Փարաջանովը նույնիսկ ցանկացել է Վիսոցկուն նկարահանել իր ֆիլմերից մեկում։ Լեոնիդ Ենգիբարովի Վիսոցկու ամենամտերիմ ընկերոջ Մավամբոթը իր նոթերում այսպես է նկարագրում կինը, Մարինա Վլադին։ Մի օր զանգ է գալիս, տեսնում եմ ինչպես է մռայլվում դեմքդ։ Դու վայր ես դնում խոսափողը եւ սկսում ես լալ երեխայի պես։ Ես գրկում եմ քեզ, դու բացականչում ես։ Լեոնյան այլևս չկա։ 1972 թվականին Վիսոցկին Ենգիբարովի հիշատակին է նվիրում իր լավագույն երգերից մեկը՝ Լարա խաղացը։ Первый его концерт, который состоялся здесь. Իր առաջին համերգը, որ կայացավ Երևանում, ծրագրված չէր։ Ընկերոջ Դավիթ Կարապետյանի հետ, երբ մեկնում են Սոչի, ողջ գումարը վատնում են, եւ Վիսոցկին խնդրում է Դավիթին Երևանում համերգ կազմակերպել։ Վիսոցկին հիացած էր հանդիսատեսի ընդունելությունից։ Նրան ամենից շատ զարմացնում է ձայնագրիչների բացակայությունը եւ այդ պահին էլ նա որոշում է երգել իր բոլոր արգելված երգերը։ Կրկին հոտնկայ սափարություններ, բրավոներ, հյուրասիրություն։ Հեռանալիս արդեն, երբ Վիսոցկին հարցնում է, թե որտեղ է ելույթ ունենում, Դավիթը պատասխանում է Հայաստանի պետական անվտանգության կոմիտեում, Բաքում։ Спросил у организатора, где ты я выступал. Простенький ответ в КГБ Армении. Վիսոցկուն բոլորն էին լսում, երգչին նվիրված այս երեկոյի մասնակիցները եւ երիտասարդներ էին եւ մեծահասակներ։ Նրանցից շատերի երիտասարդությունն անցել է հենց Վիսոցկու երգերի ներքո։ Վիսոցկու արվեստի սիրո շնորհիվ ինքնուս սովորել եմ նվագել կիթառ։ Հիմա մոտ եթե սուտ չասեմ մի 300-400 երգ իր երգացանկից կատարում եմ ու շատ տեղեր որտեղ արվում է Վիսոցկու նվիրված ինչ որ մի երեկո անպայման ինձ հրավիրում են Часто играл роли других людей и часто бывал в шкуре другого человека. Կենթանության օրոք Վիսոցկուն չէին տպագրում, լրջորեն չէին վերաբերվում որպես բանաստեղծի։
Մեր օրերում արդեն միլիոնավոր տպաքանակներով, բազմաթիվ հատորներով, ձայնապնակներով տարածում գտած Վիսոցկին կենդանության օրոք ընդամենը մեկ բանաստեղծություն է տպագրված տեսել։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։